Իրականում ոստիկանությունը նշված ոչ միայն փաբերում, առհասարակ զվարճանքի բոլոր վայրերում ստուգում բառը այդքան էլ տեղին չէ օգտագործել, իրականացրել է վարչական իրավախախտումների կանխարգելման իր գործառույթը, ոստիկանության լրատվական ծառայությունը արդեն իսկ հանդես է եկել համապատասխան հայտարարությամբ, որտեղ տեսանյութ է նաև հրապարակել, որտեղ զվարճանքի վայրերում իրականացվում են հատուկ միջոցառումներ, սակայն դրանք բնավ էլ ստուգում չեն իրենց բովանդակությամբ, այլ վարչական իրավախախտումների կանխարգելման գործառույթ։ Տեսեք, բազմաթիվ բողոքներ կան քաղաքացիներից և նաև դրանք ոստիկանության պարեկային ծառայության կողմից են լսելի ընկալելի, երբ տեղի են ունենում լրության կանոնների խախտում։ Նաև օգտվելով առիթից կցանկանայի վերահաստատել, որ լրության կանոնների խախտում է համարվում 23:00-ից առավոտյան 07:00-ի միջակայքում այլ ընտրանքային գործողությունների իրականացումը, մասնավորապես բարձր երաշտություն, բարձր աղմկել, ձայնային ազդանշաններ և այլն, այս գործողությունների ցանկացած իրականացումը հանգեցնում է վարչական իրավախախտման և սրա դեմ պայքարը, այս իրավախախտումները կանխարգելելը հանդիսանում է ոստիկանության վարչական գործունեության, վարչարարության մի մաս։ Եվ հիմնական նաև, քանի որ այս վայրերը իրենց բնույթով ռիսկային են նաև այլ իրավախախտումների առումով, մասնավորապես անչափահասների ոգելից խմիչքի վաճառքի, անչափահասների հարբած վիճակում երևալու առումով, նաև այս իրավախախտումների կանխարգելման նկատառմամբ են, հա, ոստիկանության ծառայողները հայտնվում այդտեղ և ձեր տերմինով ասած ստուգում իրականացնում, սակայն օրենքի իմաստով դրանք ստուգումներ չեն։ Ինչ վերաբերվում է նաև Պան Արմենյան կետեմ կայքում հայտարարություն հայտնվեց, որտեղ մի շարք զվարճանքի օբյեկտներ, փաբեր կարծեմ բողոք էին բարձրացնում առ այն, որ ոստիկանները ստուգումներ էին անցկացրել իրենց մոտ և արտոնագրային ինչ-որ խախտումներ էին արձանագրել, իսկ սկզբանե փաստեմ, որ ոստիկանության նպատակը բնավ նախ արտոնագիր չէ և ոչ էլ լիցենզիա չէ, այդ ամենը ընդամենը համապատասխան զվարճանքի օբյեկտները պետք է 24:00-ից հետո ունենան համապատասխան գործունեության ծավալելու թույլտվություն և վերը նշված վարչական իրավախախտումների կանխարգելման գործառույթի շրջանակներում նաև ոստիկանությունը նաև պահանջել է ներկայացնել համապատասխան փաստաթղթեր, որը գավաստի, որ տվյալ զվարճանքի օբյեկտը իրավասու է ծառայություն մատուցել 24:00-ից հետո ընկած ժամանակաշրջանում։ Այսինքն, ոստիկանության կողմից նշված տնտեսվարող սուբյեկտների մոտ մուտք գործելը, այնտեղ որոշակի վարչավարույթային գործողություններ անցկացնելը պայմանավորված է բացառապես ոստիկանության մասին ՀՀ օրենքի երկրորդ հոդվածում ամրագրված վարչական իրավախախտումների կանխարգելման խնդիր գործառույթով։